նախաձեռնությամբ դուք եք առաջինը հանդես եկել եւ պատիվում եմ խմբակցությունն էլ արդեն թեկնածու առաջադրեց եւ այս իմփիչմենտի գործընթացը կարծես թե լայն թափ է ստանում եւ Իշխան Սաղաթելյանն էլ հայտնեց, որ միանում են գործընթացին։ Իսկապես միանում են ըստ ձեզ եւ ինչ ակնկալիքներ ունեք այս լսումներից։ Քաղաքական հայտարարության իմաստով կարելի է այս պահին ընդունել, որ Հայաստան խմբակցությունը միանում է, բայց այնտեղ որոշ հարցեր կա, կարծում եմ, որ Հայաստան խմբակցության մեր գործընկերները այդ հստակեցումները կմտցնեն։ Նախ առաջին, պարոն Սաղաթելյանը հայտարարեց, որ ինքը հանդես է գալիս խմբակցության անունից, բայց ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով խմբակցության անունից կարող է հանդես գալ միայն խմբակցության ղեկավարը եւ խմբակցության քարտուղարը։ Իշխան Սաղաթելյանը այդ խմբակցության պատգամավոր է եւ նա խմբակցության անունից նման հայտարարություն անելու իրավունք չուներ եւ ես չգիտեմ, թե ինչի հայտարարությունը չարեց խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը, եթե դա խմբակցության հայտարարություն էր։ Ես հասկացա այդ թուղթը, որ ցուցադրվեց, որ դա այն 28 ստորագրությունների թուղթն է, որը մինչ այդ գտնվում էր սեյֆում։ Այդ ստորագրություններից հիմա պատգամավոր չի Արեգնազ Մանուկյանը։ Եվ հիմա ես չգիտեմ, որևէ նոր պատգամավոր որ մանդատ կստանա, կմիանա այդ նախաձեռնությանը, թե չէ, այսինքն ֆորմալ իմաստով ամեն ինչ ճիշտ կլինի, որ քաղաքական, այսինքն ես ընդունում եմ քաղաքական հայտարարությունը, որ բոլոր պատգամավորները ոչ թե բավարարվեն այդ ձևաթուղթը պատիվ ունեմ խմբակցությանը փոխանցելու, այլ ստորագրեն արդեն գոյություն ունեցող ձևաթղթի տակ, որը վերաբերում է կոնկրետ թեկնածուի անվստահության գործընթացին, ինչի պատրաստակամությունը պարոն Սաղաթելյանը հայտնեց, որ կլինի։ Եվ երրորդ կարևոր, ամենակարևոր հարցը, ես տպավորություն ստացա պարոն Սաղաթելյանի ելույթից, որ նա ասում է, խնդրեմ ձեզ ստորագրություններ, գնացեք զբաղվեք մնացած գործերով։ Ես մտենց ժողովրդական լեզվով ասած։ Սա անընդունելի մոտեցում է, որովհետև եթե որևէ պատգամավոր միանում է որևէ նախաձեռնության, օրենսդրական նախաձեռնության կամ ինքը դառնում է համահեղինակ։ Հետևաբար իր խնդիրն է նաև իր պատասխանատվության եւ իր շահագրգիռ մոտեցումը պետք է դրսևորվի այդ գործընթացը ինքը առաջ մղելու։ Այսինքն ստացվում է, որ իրանք թուղթը տվեցին ու իմիջիայլոց դահլիճից էլ դուրս եկան գրեթե ողջ կազմով Հայաստան խմբակցության։ Այդ տպավորությունը, որ իրանք ոչ թե լսումների են եկել, այլ միայն Իշխան Սաղաթելյանին լսելու, իսկ Իշխան Սաղաթելյանին լսելու կարծում եմ այդ ձևաչափեր կարող էին ունենալ։ Եվ իրանք դուրս եկան լսումներից, այսինքն ոնց որ այլևս իրանց դա հետաքրքիր չի, թե ուրիշ ով է խոսում այդ թեմայով, ինչ են ասում մարդիկ այդ թեմայով, իրենք ինչ հետագա քայլեր պատասխանատվություն են։ Ես իմ տրամաբանությամբ ցանկացած պատգամավոր, որ այդ նախաձեռնությանը միանում է, ինքը դառնում է համահեղինակ։ Եվ այլևս իրանից ակնկալվում է հետագա քայլեր, ոնց որ ասեք, պատիվ ունեմ խմբակցությունը նախաձեռնության հեղինակ էր, հիմա հրավիրել է խորհրդարանական լսումներ, սկսել է հասարակական կոնսոլիդացիա, քաղաքական ուժերի հետ շփումներ։ Հիմա շատ լավ է, եթե այլ պատգամավորներ են միանում, բայց ոչ թե պետք է միայն ստորագրություն տան ու հեռանան դահլիճից եւ այս պրոցեսից, այլ ճիշտ հակառակը։ Նրանք դառնում են համահեղինակ եւ պետք է իրենց ամբողջ ներուժը ներդնեն այդ գործընթացի մեջ։ Եթե դա կլինի, դա կլինի գովելի, եթե չէ, ուրեմն մենք պիտի արձանագրենք ընդամենը ֆորմալ Պարոն Ղազարյան, կարող ենք ասել, որ այս պահի դրությամբ Հայաստան դաշինքի վարչապետի թեկնածուն Դավիթ Համբարձումյանն է, եթե իրենք այդ ստորագրությունները տալիս են, թե։ Ըստ քաղաքական հայտարարության բովանդակության, այո, որովհետեւ իրենք այլ գործընթաց չեն նախաձեռնել եւ հայտարարում են, որ միանում են գործընթացին, նշանակում է, որ այո, քաղաքական իմաստով այո, մնում է ֆորմալ իմաստով դա նույնպես ապահովել։ Պարոն Ղազարյան, հիմա դահլիճում դուք եւս մեկ անգամ հիմնավորում եք, թե ինչու պետք է Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնեք եւ ինչու պետք է Նիկոլ Փաշինյանը թողնի իր պաշտոնը։ Բայց ՔՊ-ից որևէ մեկը չկա, որպեսզի պաշտպանի Նիկոլ Փաշինյանին։ Ինչու՞։ Իրենք միշտ հայտարարում են, որ մենք ժողովրդի ձայնը ստացել ենք եւ չպետք է մանդատները դնենք, իշխանությունից հեռանանք։ Ինչու այս անգամ չկան։ Անկեղծ ասած, մի կողմից շատ հաճելի է տեսնել ազգային ժողովի նիստերի դահլիճը առանց պետական դավաճանների եւ մեր ժողովրդի թշնամիների։ Այսինքն, այսօր կարող ենք արձանագրել, որ ազգային ժողովի նիստերի դահլիճը գտնվում է ստերիլ վիճակում։ Բայց մյուս կողմից պետք է հասկանալ, որ դա խորհրդարանի աշխատանքներին մասնակցելը, այդ թվում ազգային ժողովի նիստերին, հանձնաժողովների նիստերին, խորհրդարանական լսումներին, դա ազգային ժողովի պատգամավորների պարտականությունն է։ Հիմա եթե նրանք չեն ուզում մարդկանց հետ խոսել, այսինքն պարզ է, չէ, սա պատահական հարց չի, ամեն հարց չի, որ խմբակցությունները լսումներ են հրավիրում դրանց, նշանակում է այդ խնդիրը հանրությանը հուզում է։ Տեսեք, դահլիճում ինչ որակի հասարակություն կա, տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, կուսակցությունների ղեկավարներ, անհատներ պետության մեր կերտման գործում նշանակալի վաստակ ունեցող պետական գործիչներ։ Հիմա եթե Ալխազ Ղազարյանին չի հետաքրքրում կամ էլ ով կա դրանցից են Ծովինար Վարդանյանին, թե ինչ հարցեր ա հուզում մեր հանրությանը, բա մենք նրանց որտե գտնենք, որ այդ հարցերը նրանց հետ քննարկենք։ Բա հիմնավորումներ ունեն, կարծիք ունեն, պաշտպանում են Նիկոլ, բայց պիտի գան ստեղ դա քննարկվի, չէ՞։ Այսինքն մենք մեր մոտեցումները ներկայացնենք, իրենք իրենց մոտեցումները ներկայացնեն, ժողովուրդը լսում է մեզ բոլորիս։ Եվ վերջո դրա արդյունքը փախնելը ո՞րն է։ Այսինքն իրանք նշանակում է, որ պիտի գան միայն ազգային ժողովի նիստերին, որոնք իրանք են հրավիրել, մենակ այն խորհրդարանական լսումներին, որոնք իրենք են հրավիրել։ Այսինքն նրանք պիտի ժողովրդի նախաձեռնություններին, ընդդիմադիր պատգամավորների նախաձեռնություն չքննարկեն, քննարկման առարկա չդարձնեն։ Բա մենք իրանց որտե՞ղ, ոնց իրանց հետ խոսենք, բա եթե իրանց հետ չխոսենք, ոնց վարվենք իրանց հետ։ Ուրիշ ձև էլ վարվել չի կարելի, չէ՞։ Այսինքն հիմա եթե մեկը փորձի, ենթադրենք, չէ, չի կարելի դա անել, էլ ասենք, որովհետև Նիկոլ Փաշինյանը արել է նոր տարուց առաջ Իջևանում, բայց դա չի կարելի անել։ Ոչ մեկ, նույնիսկ այն կենդանու հետ, որ Նիկոլ Փաշինյանն արել է, դա էլ չի կարելի անել։ Բա ուրեմն պետք է խոսել։ Որտեղ խոսել։ Եթե ոչ բայց եթե իրանք ազգային ժողովի պատգամավոր չեն ուզում իրաց պարտականությունները կատարեն, ինչի են դառել ազգային ժողովի պատգամավոր։ Այն աղջիկը բուժքույր էր, այդ առողջապահության հարցերը։ Թող թե իր հիվանդանոցում ճնշում չափի, ո՞վ է դրան արգելում։ Բայց եթե նա ուզում է գա պատգամավոր, ուրեմն պիտի գա որպես պատգամավոր իր պարտականությունները կատարի, չէ՞։ Հիմա Արմենը Խաչատրյան, գայշնիկ է, հիմա ասենք, որ նա էթա Իոնիսյանի հետ էլ մոտ է, ասենք ինչ-որ մի ձևի նորից դառնա, պարեք էթա միջպետական ճանապարհի վրա, հատկապես Գորիս-Կապան այն հատվածում, որ հիմա ադրբեջանական վերահսկողության տակ է, այնտեղ Սոկառի կալոնկայի մոտ պարեք աշխատի։ Թույլ թե աշխատի, բայց եթե նա պատգամավոր է, ուրեմն պիտի գա նստի ստե, լսի մարդիկին, այս խորհրդարանական լսումների գլխավոր շահառուն պատգամավորներն են։ Նրանք պիտի գան լսեն ժողովուրդը ինչ ասում, որպեսզի դրանով ձևավորեն իրենց կարծիք իրենց հետագա որոշումներում։ Փախնելով չի։ Փախնելով չի։ Եվ հասարակությունը հավաքվում ազգային ժողովի մուտքի մոտ, եւ ես վստահ եմ, որ շուտ ուշ այդ հասարակությունը այնքան ալնելու, որ նրանց արանքներից փախնելը շատ դժվար է լինելու։